Հանրության դատին հանձնված եւ արդեն կառավարության որոշմամբ հաստատված մեր դատաիրավական եւ հակակոռուպցիոն ռազմավարություններն են 19-23 թվականների եւ դրանցից բխող գործողությունների ծրագրերը։ Ինչով են կարեւոր այս ռազմավարությունները, երկար ժամանակ քննարկվում է, շատերի համար հասկանալի չէ։ Նշեմ, որ հեղափոխությունից հետո Հանրության պահանջված օրակարգը իրականացնել ամբիցիոզ բարեփոխումներ դատաիրավական ոլորտում, հենց պետք է սկսվեր նմանատիպ ռազմավարությունների եւ գործողությունների ծրագրերի մշակումից, որը մենք կատարեցինք բավական կարճ ժամանակահատվածում, ընդամենը 2-3 ամսվա ընթացքում նախագծերը արդեն պատրաստ էին եւ քննարկվում էին տարբեր մակարդակներում, եւ նաեւ այս ռազմավարությունները ունենալը, որոնք հստակ են, չափելի են, միաժամանակ ամբիցիոզ են եւ իրագործելի, նախապայմաններ մեր միջազգային գործընկերների հետ ֆինանսական աջակցության շուրջ, ոչ միայն ֆինանսական, փորձագիտական եւ ֆինանսական աջակցության շուրջ բանակցություններ սկսելու համար, եւ դատելով միջազգային հանրության արձագանքից եւ նաեւ մեր քաղաքասարակության արձագանքից, կարող ենք արձանագրել, որ մեզ հաջողվեց իրականացնել այդ ծրագիրը, եւ բնականաբար հիմա չեմ կարող բանակցությունների կեսից որևէ թիվ հրապարակել, թե որքան է լինելու, սակայն բացառիկ կա լինելու ֆինանսական օժանդակության չափը, հավանաբար արդեն 20 թվականի կեսերին կունենանք վերջնական արդյունքը բանակցությունների, կա արդեն կոնկրետ փաստաթղթերով, եւ կիմանանք նաեւ վերջնական ֆինանսական ցուցանիշները, թե որքան է տրամադրվելու Հայաստանում դատաիրավական եւ հակակոռուպցիոն բարեփոխումների իրականացմանը։ Այսինքն, սա իր ամենակարևոր քայլը, որ ես կուզեի արձանագրեի 19 թվականի ընթացքում, բնականաբար շատ հակիրճ անդրադառնամ, որոնք են հիմնական թեմաները մեր ռազմավարություններով նախատեսված, դա անկախ դատական համակարգի ստեղծումն է, բարեվարկության մեխանիզմների շարունակական կատարելագործման միջոցով, դա դատավորների գույքի հայտարարման մեխանիզմների կատարելագործումն է եւ գույքային խախտման հիմքով կարգապահական վարույթների հարուցումը, դա հակակոռուպցիոն դատարանի ստեղծումն է, դա անկախ կոռուպցիոն գործերով քննություն իրականացնող հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծման աշխատանքներն է, որը մենք սկսել ենք, եւ մոտ օրերս իդրավ հարթակում արդեն կտեղադրենք հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքի նախագիծը, դա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի նախագիծն է, որը մենք ոչ միայն ռազմավարության ուղակի նշեցին գործողություններում, այլ նաեւ ունենք հիմա նախագիծը, որը անցել է մի շարք միջազգային փորձակնություններ եւ արդեն իսկ ուղարկվել է ազգային ժողով, դա հայտարարագրման շրջանակի ընդլայնման հարցերն էր եւ հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձանց շրջանակի ընդլայնումը ծախսերի հայտարարագրման մասով կրկին հանրային քննարկման է դրված եւ շուտով կքննարկվի կառավարությունում, դա եւ ամենամեծ խնդիրը, որ 20 թվականին արդեն պետք է դնենք մեր առջև, դա դատարանների ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքներն են։ Ես կուզեի ուղղակի մի քանի ծրագիր ներկայացնել, որոնցից մեկը արդեն հանրային քննարկման է դրված, մասնավորապես վարչական գործերով, հա ճանապարհային ոստիկանության ակտերով, որոնք որ արձանագրված են տեսանկարանող եւ լուսանկարանող սարքերով, որտեղ վարույթը պարզ է, հստակ է, այսինքն ապացույցը կամ կա խախտման կամ չկա, մենք այդ մասով նախատեսել ենք պարզեցված վարույթով առաջարկենք, այսինքն որպեսզի դատավորները անպայման նիշ չհրավիրեն, կողմերին չծանոցեն այդ գործերով, դա պարզ հստակ գործեր են, որոնց մասով կարելի է խնայել ժամանակը եւ ավելի լուրջ քննություն պահանջող գործերով ուշադրություն դարձնել եւ ժամկետները կրճատել, դա նաեւ այլընտրանքային վեճերի լուսման մեխանիզմների ներդրումն է եւ առաջին հերթին արբիտրաժի հետագա զարգացումը Հայաստանում քաղաքացիական գործերով, որպեսզի հիմնական գործերի քանակը կապված է ֆինանսական հաստատությունների կողմից ներկայացվող հայցերի մասով, եւ այս մասով կուզեի խոսքը փոխանցել առաջին տեղակալ պարոն Գրիգորյանին, որը արբիտրաժի մասով 1-2 ծրագրավորված գործողություն կներկայացներ։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, նախ նշեմ, որ մեր առջև դրված խնդիրը հիմնականում նպատակ ունի առաջին ապահովել դատարանների ծանրաբեռնվածության նվազեցումը, երկրորդ գործերի լուծումը ըստ մասնագիտացումների ավելի կոնկրետացնել, այսինքն գործը կոնկրետ կլուծի
ավելի կոնկրետ մասնագիտացում ունեցող վեճերի լուծման այլ ընտրանքային մեխանիզմը եւ երրորդ ժամանակատարության խնայումը վեճերի լուծման այլ ընտրանքային մեխանիզմների ներդնումը իրենցով իսկ նպատակ ունեն ստեղծել այնպիսի իրավիճակ, որը վեճի մասնակից կողմերին հնարավորություն է տալիս ավելի արդյունավետ լուծել գործը։ Մենք ունենք ամբիցիոս ծրագրեր կապված արբիտրաժի ներդրման ինստիտուտի զարգացման եւ խթանման հետ, ինչպես նաեւ վեճերի լուծման այլ ընտրանքային այլ մեխանիզմների, մասնավորապես հաշտարարության եւ միջազգային պրակտիկայում կիրառվող այլ մեխանիզմների վերաբերյալ։ Հաշտարարության մասով նշեմ, որ օրենքը արդեն Հայաստանում գործում է, սակայն պրակտիկ կիրառությունը մի փոքր հապաղում է, քանի որ եւ օրենսդրական եւ կարելի ասել որոշակի տեխնիկական խնդիրներ կան այդ ոլորտի հետ կապված։ Ունենք նաեւ վեճերի լուծման այլ ընտրանքային այլ մեխանիզմների ներդրման գաղափարներ, որոնք ձեզ կներկայացնենք ապագայում մեր դատական եւ իրավական բարեփոխումների ռազմավարությամբ հստակ նախանշված է գործողությունների այն ծրագիրը, որոնք պետք է իրականացնենք ըստ ժամանակացույցի։ Հանրությունը դրան իրազեկ կդառնա, Իդրաֆտ համակարգում կտեղադրվեն եւ հայեցակարգերը, եւ նախագծերը։ Երևի թե այսքան։ Շարունակելով մի քանի վիճակագրական տվյալ ներկայացնեմ դատական դեպարտամենտի, 18 թվականին առաջի ազյանի դատաներում մուտք է եղել 165,523 քաղաքացիական գործ, նույն ժամանակահատվածում մուտք է եղել նաև սնանկության վերաբերյալ 2015 դիմում, որպես համատություն 17 թվականի ցուցանիշներից 14,674-ով ավելի է, և վարչական գործերի մասով ևս 18 թվականին մուտք է եղել 13,909 գործ, որը 17 թվականից ավել է 4,736-ով։ Նման ծանրաբեռնվածության պայմաններում դատավորների մասով բազմիցս հրապարակվել է այս ցուցանիշը արդարադատության արդյունավետության Եվրոպական հանձնաժողովի 16 թվականի տվյալները, 100,000 բնակչությանը բաժին հասնող դատավորների միջին թիվը ԵԽ երկրներում 22 է, իսկ Հայաստանում 8 է։ Այս ցուցանիշով ԵԽ 46 երկրների շարքում Հայաստանը 43-րդն է, և ինչի համար էինք մենք 20 թվականի ծրագրերը հիմնական շեշտադրումը դրել հենց արբիտրաժի և պարզեցված վարույթների վրա, որ նման ծանրաբեռնվածության պայմաններում նման քանակի դատավոր բնականաբար բավարար չէ գործերի արդյունավետ քննության համար, բայց սա չի նշանակում, որ մենք այս իմ հրապարակած ցուցանիշից պետք է ուղղակի 8-ից անցնենք 22-ի, որպեսզի ապահովենք ԵԽ միջին ցուցանիշը։ Սա նշանակում է այս պարզեցված վարույթների ներդրումը, վեճերի այլ ընտրանքային կարգավորման մասին, որը խոսեցինք, արբիտրաժի զարգացումը Հայաստանում, որպեսզի պարզ գործերի մասով դատաները ծանրաբեռնված չլինեն և հնարավորություն լինի Հայաստանում 241 դատավոր է, որքան կավելանա դատավորների հաստիքները դեռ պարզ չէ, բայց կամ շեշտը պետք է դնենք հաստիքների ավելացման, թե օժանդակող անձնակազմի թվի ավելացման վրա, բայց այս խնդիրը պետք է լուծվի, այսինքն Doing Business-ի և բոլոր ցուցանիշներով մենք 20 թվականին պետք է նշանակալի առաջընթաց ունենանք գործերի քննության ժամկետների մասով, հիմնական խոսքը վերաբերում է վարչական և քաղաքացիական գործերին, իսկ քրեական գործերի մասով, գիտեք, մեր ծրագիրը հակակոռուպցիոն դատարան ստեղծելու և դրա միջոցով արդեն հաստիքների քանակի ավելացում կլինի։ Շատ հակիրճ անդրադառնամ ձեռբերումներին քրեակատարողական ոլորտում, հիմնական ձեռբերումը քրեական ենթամշակույթի նահանջման մասով նշանակալի աշխատանքն է 19 թվականին, և այս մասով անելիքները շարունակվելու են։ Ընդհանրապես քրեակատարողական ոլորտի նախնական ուսումնասիրությունը իմ մոտ տպավորություն ստեղծեց, որ այդ ոլորտը նախատեսված չէ եղել պետության կողմից կառավարման համար, այսինքն ոլորտը հանձնված է եղել քրեական ենթամշակույթին, իմ արձանագրումն է դա, որովհետև քրեակատարողական հիմնարկում չկան տարական շենքային պայմաններ, չկան էլեկտրոնային հսկողության միջոցներ, խցերը գտնվում են անվտանգության տեսակետից ոչ պատշաճ վիճակում, օրինակ դռների վիճակը խիստ մտահոգիչ է արմավիր քրեակատարողական հիմնարկում, այսինքն սրանից կարող ենք բխեցնել, որ ուղղակի պետությունը
վերջին տարիներին որևէ ջանք չի գործադրել, որպեսզի ունենա կառավարելի քրեակատարողական հիմնարկներ, որտեղ անձանց իրավունքները չեն խախտվում, որտեղ քրեական ենթամշակույթը ազդեցություն չի գործադրում դատապարտյալների և կալանավորների վրա, և այս առումով մենք ունենք նշանակալի առաջընթաց քրեակատարողական հիմնարկներում կադրային նշանակալի փոփոխություններ են կատարվել, որից հետո ենթամշակույթի մասով իրավիճակը հիմնովին փոխվել է քրեակատարողական հիմնարկներում, իհարկե դեռ շատ անելիքներ կան, երևի նաև հասցրել եք հետևել արգելված իրերի մասով վերջին բացահայտումներին, որոնց մասով նշանակալի առաջընթաց է եղել, և այստեղ կուզեի սննդի մատակարարման նոր մոդելին անդրադառնալ, Նուբարաշեն քրեակատարողականում և Արմավիր քրեակատարողականում նոր մասնավորի կողմից սննդի մատակարարման ծրագիրը ներդրվեց, և վիճակագրական տվյալներ 367 անձ է պահվել Նուբարաշեն ԿԿ-ում 19 թվականի հոկտեմբերի 17-ի դրությամբ, նրանցից 100%-ն էլ 367-ն էլ օգտվել է սննդից, այսինքն նոր համակարգը ներդնելուց հետո, այն դեպքում, երբ որ միջև ծրագրի մեկնարկը այն էլ բացառապես պաշտոնական վիճակագրությամբ 300 անձ էր օգտվել սննդից. Սա նշանակում է, որ ընտանիքի անդամների բեռն է ֆինանսական պակասում հանձնուկներ բերելու, և հանձնուկներ բերելով չանում է կոռուպցիան և արգելված իրերի, կոռուպցիան ռիսկերը և արգելված իրերի ներթափանցումը քրեակատարողական հիմնարկներ, նույնը Արմավիր ԿԿ-ում 708 անձ, ծրագրի մեկնակի օրը սննդից օգտվողների թիվը կազմել է 695, կրկին համեմատության համար հոկտեմբերի 14-ին, երբ ծրագիրը ներդրված չէր, օգտվել էր 550 անձ։ Այս ծրագիրը շարունակվելու է ապրիլ ամսին, ծրագրին միանալու են Աբովյան քրեակատարողական հիմնարկը և Գորիս քրեակատարողական հիմնարկը, և հունիս-հուլիս ամիսներին արդեն կմիանան բոլոր 12 քրեակատարողական հիմնարկները։ Նաև էլեկտրոնային հսկողության միջոցների ձեռբերումներ են նախատեսված, արդեն իրականացնում ենք, հարկադիր կատարումն ապահովող ծառայություններում ևս ունենք որոշակի նշանակալի արդյունքներ, այսպես կատարողական վարույթներով բռնականացված գումարի չափը 2019 թվականին կազմել է 35 միլիարդ 66 միլիոն 527 հազար դրամ, որը 18 թվականի ցուցանիշի համեմատ աճել է 22.87%-ով, իսկ 17 թվականի համեմատ 31.1%-ով։ Այսինքն ունենք ավելի արդյունավետ հարկադիր կատարումն ապահովող ծառայություն, իհարկե այստեղ շարունակվում են էլեկտրոնային էլի գործիքների ներդրումը, որը կխնայի կատարողական վարույթի իրականացման ժամկետը և կնպաստի որակական փոփոխությունների։ Նաև նշեմ, որ գիտեք, էլեկտրոնային արդարադատության և թվային գործիքների շարունակական ներդրումները ԿԿԱԿ ոլորտում իրականացված բարեփոխումը, որը հնարություն տվեց արդեն հոկտեմբերի 1-ից քաղաքացիական կառավարության ակտերի գրանցման գործակալությունից էլեկտրոնային եղանակով տեղեկանքներ ստանալ, որը կրկին վարչարության ծախսերի խնայողություն է իրենից ներկայացնում։ Նայեք, արդարադատության որակի մասով ես կարծում եմ, որ ժեշտակի առաջընթաց չունենք, այսինքն այո, համակարգային կոռուպցիան բոլոր ոլորտներից դուրս է մղվել և չի կարող պահպանվել նախորդ մակարդակով, բայց նախ բացի կոռուպցիոն ռիսկերից դատական համակարգում դատական ակտերին ներկայացվող պահանջների պահպանման առումով կարծում եմ կրկին լուրջ խնդիրներ ունենք, և դրա մասին վկայում են նաև մեր հարուցած կարգապահական վարույթները, որոնց մասով բարձագույն դատական խորհուրդը որոշումներ է կայացրել, արդեն ունենք 3 կարգապահական պատասխանատվության դեպք, 70-80%-ը քաղաքացիական գործերի, եթե ոչ ավել, վերաբերում է ֆինանսական հաստատությունների հետ կապված վիճերին, վարկային, պարտավորություններ և այլն։ Այդ մասով դատաները խիստ ծանրաբեռնված են, պատկերացրեք, իրենք պետք է դատական նիստ հրավիրեն, ծանուցեն, դե բնականաբար անպայման վճիր հրապարակեն և այլն։ Եթե հիմա արբիտրաժի մասին երբ որ խոսում ենք, եթե հնարավոր լինի խրախուսել, որ ի սկզբանե քաղաքացիները և իրավաբանական անձինք բանկերի հետ կամ ֆինանսական հաստատությունների հետ պայմանագրային հարաբերություններ հաստատելիս համաձայնությունը տան արբիտրաժային կարգով քննություն իրականացնելու մասով, և արդյունավետ արբիտրաժներ ունենանք, այդ մասով պոտենցիալը, այսինքն 70-80% գործի կրճատումն է
թե այդ պոտենցիալը ինչքան է իրականացվի 20 թվականին, ինչքանով այդ խրախուսական միջոցները ֆինանսական հաստատությունների հետ համագործակցելով կկարողանանք ներդնել 20-ին, ինչքան կկրճատվի 21-ին, հստակ թիվ չեմ կարող հրապարակել, բայց մենք հենց մյուս տարվա սկզբից մեր առաջ այդ խնդիրը դրել ենք, եւ վարչական գործերի նշանակալի մասը վերաբերում է ճանապարհային ոստիկանության ակտերին, դրանց մասով ես արդեն արձևոր նախագիծը դրված է հանրային քննարկման, բայց դրանով չենք սահմանափակվելու. Եթե հստակ կանոնակարգենք, օրինակ, հսկիչ դրամարկղային մեքենաների ստուգման դեպքերը, որ այնպես արձանագրվի խախտումը, որ ակնհայտ լինի բոլորի համար, կամ խախտումը եղել է, կամ գնումը կատարվել է, կտրոն չի տրամադրվել, կամ չի կատարվել. Եթե այդ վարույթը պարզեցնենք այդպես, արդեն դա էլ պետք է պարզեցված վարույթների մեջ ընդգրկենք և շարժվենք այդպես կրճատելով։ Ինչ վերաբերում էր ձեր սահմանադրական փոփոխություններին, արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետին ներկայացրել եմ իր որոշման նախագիծը, որով նախատեսվում է հանձնաժողովի ձևավորման շուրջ աշխատանքներ իրականացնել, երևի թե կամ այս տարվա վերջ կհրապարակվի կամ հունվարի սկզբին, որով արդեն արդարադատության նախարարությունը անելիք կունենա մասնավորապես մրցույթային կարգով ընտրել սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի քաղհասարակության ներկայացուցիչներին և իրավաբան գիտնական ներկայացուցիչներին, որպեսզի ապահովի այս հանձնաժողովի աշխատանքների ներառականության, և այո, կարող են 20 թվականին ունենալ սահմանադրական բարեփոխումներ, և այո, կարող է դրույթներ լինեն, որոնք վերաբերելի են սահմանադրական դատան։ Մա եկեք իրար հետ հաշվենք հակակոռուպցիոն կոմիտեի օրինակի վրա։ Մենք ասում ենք, որ 1/3 հակակոռուպցիոն կոմիտեի պետք է առնվազն բաղկացած լինի մարդկանցից, ովքեր նախկինում իրավապահ համակարգում չեն աշխատել, ծառայության երիտասարդ կադրերով պետք է համալրենք։ Պետք է այդ անձանց վերապատրաստենք կամ պատրաստենք ավելի ճիշտ, անհրաժեշտ է։ Դա նշանակում է, որ արդարադատության ակադեմիան առանձին կուրս պետք է ունենա, դա նշանակում է։ Մենք ասում ենք, բաց մրցույթ պետք է կազմակերպենք, պետք է այդ բազմրցույթը կազմակերպելու համար ժամանակ ունենանք, թե դա ձևական ուղղակի անունը դնենք բազմրցույթ, բայց իրականում բազմրցույթ չլինի։ Պետք է այլ քնչականներից մարդիկ տեղափոխվեն նոր կառույց։ Մենք ասում ենք, որ մեխանիկորեն տեղափոխում չի լինելու, ստուգվելու է բարեվարկությունը, նոր է տեղափոխումը լինելու, այդ մեխանիզմը, այդ գործիքը պետք է լինի։ Որ մենք ասում ենք 21 թվականին չի նշանակում, մենք հիմա նստում ենք, որևէ բան չենք անում, սպասում ենք 21, մեր միջազգային գործընկերների հետ ենք աշխատում ամենօրյա ռեժիմով առանց չափազանցության։ Մենք հակակոռուպցիոն կոմիտեի օրենքի արդեն նախագիծն ենք պատրաստում դնել հանրային քննարկման, որից հետո պատրաստում ենք իրականացնել այդ վերապատրաստումներ, պատրաստումներ և այդ բոլոր միջոցառումները։ Օրենքի որոշ դրույթներ չի բացառում, որ 20 թվականին ուժի մեջ մտնեն, որի հիմա վրա մենք կարող ենք այդ դասընթացները բարեվարկության ստուգման մեխանիզմները իրագործել։ Մենք շենք անհրաժեշտ է հակակոռուպցիոն կոմիտեի, շենքը պետք է կառուցվի, կամ պետք է առկա շենքերը վերանորոգվեն, բայց մենք գնում ենք այն ճանապարհով, որ նոր շենք պետք է լինի նոր հարմարություններով։ Կրկին մեր միջազգային գործընկերների հետ պետք է բանակցենք, պետք է նախագծանախահաշվային փաստաթղթեր ունենանք։ Այսինքն, այսքան ասելուց հետո, եթե տեսնեք, որ մենք դրել ենք 21 թվական, դա ռեկորդային շուտ ժամանակահատված է։ Այո, արդարադատության նախարարությունն է պատասխանատու ոստիկանության բարեփոխումների համար, իմ գլխավորությամբ առաջին նիստը անցած շաբաթ կայացավ ոստիկանության ներկայացուցիչների հետ, ոստիկանությունը ներկայացրել էր ռազմավարություն բարեփոխումների ոստիկանության համակարգի, որը պետք է վերաիմաստավորենք հիմա, կրկին աշխատում ենք միջազգային գործընկերների հետ, միջազգային փորձենք ուսումնասիրում, և հունվար ամսին կարծում եմ կունենանք արդեն նախնական տարբերակ ոստիկանության բարեփոխումների, որի շեշտադրումը լինելու է ոչ թե տեխնիկական հագեցվածության ապահովումը ոստիկանության, որը այո, անհրաժեշտ քայլ է, բայց դա հիմնական բարեփոխման կետ չի կարող լինել, այլ կադրային փոփոխությունները, կադրերի պատրաստման հետ հարցերը, ոստիկանության ակադեմիայի գործառույթների վերանայումը, որակյալ կրթության ապահովումը, դասընթացավարների վերապատրաստումը, աշխատողների հետ տարվող աշխատանքները, հոգեբանական և այլ բնույթի, այսինքն այդ ամեն ինչը լինելու է նաև ոստիկանությանը ոչ անմիջական վերաբերող գործառույթների ծառայությունների պատվիրակումը, արդյոք դրանով առհասարակ ոստիկանությունը պետք է զբաղվի, թե այլ մասնավոր սեկտորի, օրինակ ներկայացուցիչներ և այլն և այլն։